Ուշադրություն, ամեն մի հարցունի մեկ պատասխան, այսօր կնարկենք մի քանի հարցեր, որոնք ձեր ուշադրությանը պետք է շատ շուտ ներկայացվեր։ Այս միակ հարցը ձեզ չի վերաբերվում, հաղորդում ԱՄ Խալթեցին իր գոհունակությունն է հայտնում Իվան Իվանովիչի կատարած աշխատանքի համար պլատինի և ինքնաթերաշինության օբյեկտների ոչնչացման կապակցությամբ։ Միևնույն ժամանակ ուղարկված բոլոր 4 գիտնականները ընտանիքներով հանդերձ արդեն մեր հսկողության տակ են։ Մեր Միքայելը Միշան արդեն 2 շաբաթ ուսումնասիրում է այս ուղարկված նյութը ԱՄՆ-ից և ինչ է կատարվում, եթե Հայաստանը վերցնենք 2 միլիոն մարդ, այդքան էլ այժմ չկա, ապա 217,478 տականք է հայտնաբերված, այն ինչ որ մի քանի ֆիլմ առաջ ասացի, ըստ նոր հաղորդագրության Հայաստանի Հանրապետությունում և հայ տականք է արձանագրվել, այդ 217,478, որոնցից 39,664 տականք մահապատիժ, իսկ մնացածին ՑՄԱ տաժանակիր աշխատանք։ Դա է սպասվում սրանց, միայն Հայաստանի Հանրապետությունում 187,604 ՑՄԱ և 27,598 մահապատիժ։ Այսինքն Հայաստանի Հանրապետությունում այդ 2 միլիոնի մեջ ավելի շատ են տականքները մնացել, քան դրսում են, այդ դրսի տականքներն էլ իմիջ այլոց սպասարկում են նաև սրանք շահերը և Հայաստանի մահը, որոնց մեջ են նաև արցախցիների մեծ բանակ։ Ըստ տվյալների Արցախում 3-ից 1-ը սրիկա է Ռոբերտ Քոչարյանի և Սերժ Սարգսյանի, անուն ազգանունները սրանց ինչպես նշում եմ տականքների գրում են փոքրատառով, որովհետև անասունը մեծատառով գրվել չի կարելի, թայֆի անդամ գրանցվելով։ Ինչպես գիտենք, Ռոբերտ Քոչարյանը և Սերժ Սարգսյանը գալով Հայաստան և իշխանության, այնտեղից բերեցին նաև շատ սրիկաներ, որոնց մի մասը նույնիսկ սրիկա էլ չէր, դարձրեցին սրիկաներ ծառայելու և իրենց, և արժանիքներից զրկելով արցախցիներին, որպիսի լինի հրմշտոց հայերի, հայաստանցիների և արցախի հայերի միջև, որը նրանց մոտ գեղեցիկ ձևով ստացվեց, ըստ դրա նաև այդ տականքների քանակը այդքան է։ Նաև երբ կարդում էի այդ ցուցակը, նաև ինձ ծանոթ ընկերների ընկերներ, բարեկամների խնամիներ և այլն նաև մարդիկ հայտնվեցին այդ ցուցակում և մահապատժի և ՑՄԱ բանտարկության։ Ինչ է այս ասացիս նպատակը։ Ինչպես նշել եմ մի քանի ֆիլմ առաջ, առաջինը անգլոսաքսերը դա կատարում են մեր վրա, հայերիս վրա, և ամենակարևոր նրանց պրոբլեմը այսօր մարդկության քանակն է, և այսօր վերցրեք այսպես, ոչխարներ, եթե մենք վերցնենք իրենց համար ըստ անգլոսաքսերի, որ ամբողջ աշխարը ոչխար է, Հայաստանում եղել է 2.5 միլիոն, այժմ 2 համարենք 2 միլիոն ոչխար, ընդհանուրը 10 միլիոն։ Այդ ոչխարներից Հայաստանում հիմնականում մի մասին հակցրել են գայլի դիմակ, մի մասին շան դիմակ, և նրանք իբր մի մասը հոշոտել են դրանց, մի մասը պաշտպանել, և սրանք այդ ոչխարներն են այդ ցուցակում, որոնց քանակը նշվում է։ Եվ ըստ իրենց հաղորդագրության տվյալների, եթե իրենց պետք չէ արդեն ոչ ովիվ,
ոչ գայլ է պետք որ ուտեն եւ ոչ էլ շուն է պետք որ հսկեն այդ ոչխարներին, ապա նրանք պետք է դրանց վերացնեն։ Եվ հաղորդագրության մեջ ինչ է նաև նշում Միշկի ուղարկած տվյալներով, որ փորձը, եթե ոչ առաջինը, ապա առաջիններից մեկը կկատարվի Հայաստանում, և պետք է սրանք վերանան, դրա համար սկսած 14 թվականին այս մասին աղոտ տեղեկություն իմանալով և միևնույն ժամանակ կասկածելով, թե նրանք ինչպես կանեն, միշտ հայտնվել է համարյա ցանկացած ֆիլմում, որ վերջ դրեք այդպիսի քայլերի։ Եվ այսօր թող ոչ ոքի չնեղանա, ժամանակին 30 տարվա ընթացքում, եթե տարել, լապել կամ մարդիկ եք սպանել կամ իրականում, եթե վերցնենք, Հայաստանում կատարվել է բոլոր տեսակի ցեղասպանությունները, միայն թուրքերը չեն կատարել, Հայաստանի բնակչությունը այսօր պետք է լիներ 4.5-5 միլիոն մարդ, որոնք հեռացել են Հայաստանից, այդքան արտագաղթ, դա գենոցիդի մի ձև է, ճանապարհներին, օտար երկրներում մահանալ և արդեն երկար ժամանակ մնալով երեխաներ, թորներ, հայերեն չիմանալով, դա գենոցիդի մեկ այլ տեսակ է։ Լևոնի ցուրտ ու մութ տարիները, դա գենոցիդի ամենասարսափելի ձևն է։ Արցախյան պատերազմներում և ընդհանրապես սահմանի զոհերը կամ սրիկաների այդ 4 ղեկավարների մորթը իրական հայերի, դա նույնպես ցեղասպանության տեսակ է։ Եվ այդ ամենը կատարելով մի խում մարդկանց ձեռքը, կուտակելով ազգային պետական բոլոր հարստությունները, պարտքերը նույնիսկ վերցրած պարտքերը, ահա Ամերիկայում ինչ են նախատեսել մեր Հայաստանի համար։ Ինչպես նախորդ ֆիլմում նշեցի, կլինի Հայաստանը, բայց այս իրոք սև գենոցիդը, սև ոչխարներին ոչնչացնելու են և մի մասին էլ ուղարկեն 187,000, դա մոտավորապես Գյումրու չափ, առաջվա Լենինականի չափ բնակչություն է, որոնք պետք է ծմա բերթերում փթեն և աշխատեն և հնարավոր է նաև ուղարկվեն այլ երկրներ ըստ նրանց տվյալների։ Ահա այն, ինչ ցանկանում է այս թեմայով ասել, և սա ստույգ տվյալներ է։ Նախորդ ֆիլմի արձագանքներից պատասխանեմ միայն մեկին. Այժմյան Ամերիկայի Միացյալ Նահանգները հսկում են անգլոսաքսերը, ինչպես միշտ, բայց պրեզիդենտի և մի քանի կազմագերպությունների, անհրաժեշտ կազմագերպությունների իրական ղեկավարները արդեն այդ ինտելեկտն է, արհեստական ինտելեկտն է, իսկ նրանք բացառ, ինչպես նաև պրեզիդենտի ամբողջ կազմը, հրահանգները ստանում են այդ ինտելեկտից, արհեստական ինտելեկտից, և արհեստական ինտելեկտի այս ամիսների աշխատանքը գնահատվում է նրանց կողմից գերազանց, ոչ թե բավարար, այլ գերազանց է գնահատվում, միևնույն ժամանակ նա գտել է, օրինակի համար այս մեկը ասեմ, Պենտագոնում աշխատողների 67%-ը չի կատարում իր իրական պարտականությունները այնպես, ինչպես պետք է, միևնույն ժամանակ այդքան աշխատողների մեջ գոնե մեկը չի գտնվել, որը 100%-անոց կատարում է իր առաջադրանքը, այսինքն այդ արհեստական ինտելեկտը ավելի լավ է կատարում առաջադրանքները, քան կատարում են մարդիկ, և այդպիսով նույնը նույնպես կհանձնվի նրան նաև այս ցուցակները, և
Ինչպես նշում էին նախորդ ֆիլմերում, եթե փախչում եք արտասահման կամ Գոնսալեսի նման Բրազիլիա եւ այլն, այդ խաղերը վերացած են, որովհետեւ ոչ ոք չի կանգնելու անգլոսաքսերի դեմը, եւ օրինակի համար Բրազիլիայում անմիջապես գտնելու են եւ հանձնելու են Գոնսալեսների եւ այլ տիպի տականք սերիկաների, թեկուս Ռուսաստանը ծնկի գալով նա առաջին հերթին ձեզ հանձնել է։ Այժմ ռուս-ուկրաինական պատերազմի մասին։ Ինչպես պատերազմի սկսված առաջին օրերից նշեցի, այս պատերազմի հիմնական նպատակը դա մարդկանց քանակը պակասեցնել, Ուկրաինան դարձնել ավերակներ Սահարա, որից հետո նոր կսկսվի Ուկրաինայի իրական ազատագրումը։ Ինչի համար նախորդ ֆիլմերում նշվել է, որ պատերազմի հենց սկզբում, որ ոչ անգլոսաքսերին, ոչ էլ Եվրոպայում անհրաժեշտ չէ 46 միլիոնանոց զարգացած Ուկրաինա, դրա համար այսօր Պուտինը, պուտինականները կտոր-կտոր թալանում ավիրում են այդ երկիրը, միևնույն ժամանակ ուկրաինական ծորենը, մետաղները եւ թանկարժեք նույնիսկ դեղորայք ամեն ինչ կրում տանում են Ռուսաստան, ոչնչացնելով, իրականում Սահարա դարձնելով ամբողջ Ուկրաինան։ Եվ այս երկու խեղկատակ կապիկներին անգլոսաքսերը դրել են նրա համար, որպեսզի կատարեն այդ օպերացիան։ Իսկ եթե ձեզ տվում է, որ Ուկրաինան հաղթանակներ պետք է տանի, Ուկրաինան հաղթանակ կտանի այն ժամանակ, երբ որ բացարձակապես Ուկրաինան կոչնչանա, ինչպես նաև նշել են Վոլգոգրադում, Ստալինգրադում, որտեղ եղել եմ մի քանի անգամ, նաև ստուգել եմ շատ ծերերից, որ այնտեղ ընդհանրապես արդեն մարդ չէր մնացել։ Ուկրաինան կհաղթի այն ժամանակ, երբ որ Ուկրաինայի բնակչության մեծ մասին կոչնչացնեն, կխեղաթյուրեն գործարաններ, ֆաբրիկաներ, կառույցներ, նույնիսկ տներ, այսպիսի մի շենք կառուցելը, բոլորը դել գիտեք որքան են նստելու այս միանկներով, որից հետո արդեն Եվրոպան անգլոսաքսերը կգան ազատագրելու Ուկրաինան, իբր պատճառն էլ կլինի նա, որ Ուկրաինան վերանում էր աշխարհի երեսից, տեսնելով այդ ամենը մենք անցանք այսպիսի գործողությունների։ Դրա համար իրենց դրածո Պուտինը անխնա ոչնչացնում է ամեն ինչ, և միևնույն ժամանակ այստեղ նշեմ նաև Սերժ, Ռոբերտ, Լևոն, Նիկոլ և նման տիպի տականքներին, այն հայերին, որոնք մտածում են, որ Ռուսաստանը հզոր երկիր է, հզոր երկիր չէ, Ռուսաստանը տարածությամբ մեծ երկիր է, տարածությամբ, իսկ այդ մեծ երկիրը տվել են մի կառավարության, նշանակություն չունի ռուսը, գիտայացի ով է, որպեսի անգլոսաքսերին և անգլոսաքսերի նշած վայրերը մատակարարվի Մենդելևի աղուսյակի էլեմենտները, այդ երկրի նպատակը միայն դա է, իսկ սովետական միության ժամանակ ատոմային զենք և այլն և բարձր տեխնոլոգիաներ, որը ոչնչացրեցին Բերիայից հետո Խրուշչով, Բրեժնև և Գորբաչովը մինչև վերջ, դա կատարվել է նույնպես նրանց հրահանգներով։ Եվ այսօր թող չմտածեն, նրանք իրենց լրտեսին փախցնելու են, ինչպես նաև կամ սրանք կդարձնեն հերոս, հետո կգնդակահարվի, կամ հենց պատերազմի ընթացքում կոչնչանա, տեղը կլինի նոր անձնավորություն, իսկ սրանք կփախցնեն մնացած Ռուսաստան, Հայաստան, Ադրբեջան, Բելարուս և այլն, այդ բոլոր սրիկաները կարժանանան այս նույն ցուցակներին և կոչնչացվեն և նրանց ունեցվածքները, ոչ թե ունեցվածքները, տարածքները և ամեն ինչ։ Այժմ ԼՏՊ-ը և Լյուդմիլը, Բևերի այդ անդամ բժիշկը խոսեց Լևոն Տեր-Պետրոսյան արարածի մասին
անասունի մասին, որը Ռուսաստանի ագենտ է եղել ԿԳԲ-ի եւ նրա նա ներդրվել է ոչնչացման համար, որի մասին ես եւ տարբեր աղբյուրներ միշտ հայտնել են դեռ նրա նստած օրվանից։ Եվ այսօր ես ձեզ ներկայացնում եմ նաեւ մի փաստ, որը նույնպես կխոսի նրա լկտի անտաղանդ անհայրենիք միայն տերերին ծառայելու և հնազանդվելու ամեն ինչին, մինչև վերս ծառայելու իրեն տերերին։ Այստեղ ներկայացել եմ Լևոն Տեր-Պետրոսյանի երիտասարդ ժամանակ, ինչպես նաև այստեղ դեն են ընդում Աստվածաշունչը և հրեաների Սուրբ գրքի վրա է երթում ուտում, և ներկայացնեմ նրա երիտասարդ ժամանակ, ինչպես նշվել է, այլևս չնշեմ, արդեն ուսանող ժամանակվանից ԿԳԲ-ի գործակալ էր Լևոնը, և այսօր նշեմ միայն նրա տղայի մասին, որը Վանոյի հետ ամերիկահայերին ոչնչացնում էր և նրանց ստիպում աշխատել միայն իրենց համար, իրենց օբեկտներում։ Եթե մենք դիտարկում ենք Քորշյանը և նրա տղային, ապա նրանք ընդհանրապես նմանություն չունեն։ Եվ իմիջիալյոց այն տունը, որը վաճառվում է 55 միլիոն դոլարով Կալիֆորնիայում, նույնպես նման տնից, ինչպես նաև Վանոն է փախած, թե սատկել է, և սանք փախած են այդպիսի տներից և այլ տեղ են փորձում իրենց տեղավորել, միևնույն ժամանակ հայտնեմ, որ սա նույնպես գնդակահարության հոդվածի տակ է իր ամբողջ ընտանիքը, Քորշյան ամբողջ ընտանիքը ցեղով հանդերձ, որովհետև ամենամեծ ցեղասպանությունը, ամենամեծ ոչ անգլոսաքսերին, այլ ռուս, հրեա, թուրքերին ծառայությունները մատուցել է այս տականքը։ Եվ այսօր, եթե դիտարկում ենք քիթ, բերան, ականջներ, ճակատ և այլն, ապա ոչ մի նմանություն չունի այս տականքին։ Իսկ եթե մենք դիտարկում ենք Լյուդմիլային, ապա նրա հետ ունի ահագին նմանություններ։ Եվ այստեղ Իսպանիայում բնակվող արդեն երկար տարիներ, արդեն 80-ին մոտ պոկերով ուսանող տարիներին իր գոյությունը Սանկտ Պետերբուրգում պաշտպանելով, ջոկերը Անդոն մի հաղորդագրություն էր ուղարկել մի նկարով, և այդ հաղորդագրության մեջ ճիշտ է, ուշոնց քֆուրները ավելի շատ են, քան նորմալ խոսակցությունները, բայց ներկայացրեց այն, ինչը պետք է ներկայացներ։ Ուսանող տարիներին Լյուդմիլան հանրակացարաններում իրեն շատ լավ է զգում, միևնույն ժամանակ Սարոկին Միշան 70-ական թվականներին, որը նույնպես կենակցում է Լյուդմիլայի հետ, Լյուդմիլան բողոքում է և ուղարկում նրա վրա հրեական զորք, որ նրանից ցղի, բայց Սարոկին Միշան, լինելով բարեկիրտ և նամուսի խեղդված անձնավորություն, ինչպես նաև ունենալով իր ճշմարտությունը և նաև իրական ճշմարտությունը, որ մեկ բզիկ անելով հղի է, թե ինչ այն ժամանակ 3 ռուբլի կարող է հեռացնել, ինքը
տեսնելով, որ հրեաները իրեն մորթելու են եւ այլն, ուսում է կիսա թողնելով փախչում է։ Փախչում է միևնույն ժամանակ արաբ մեկին, խնդրում է, որպեսի լուսանկարի այլ լուսանկարներ, որպեսի ասի, որ ես չեմ կարող նման անձնավորության հետ կենակցել եւ ընտանիք կազմել։ Եվ Լյուդմիլային երկու, այսինքն Ռուսաստանում ուսանողական այդ հանրակացարաններում կատարում էր Շեսյորկա խաղը։ Շեսյորկա խաղը, դա երբ որ սեղանին հենվում են և հետևները բաց հետույքներով վեց կանայք, աղջիկներ, իսկ տղաները հետևից նրանց բզիկում են։ Եվ որը շուտ հանգստանում է տղաթեքին, ապա նրանք դուրս են գալիս խաղից և վերջում ինչ-որ հաղթում է մեկը։ Եվ այդ խաղի ժամանակ երկու նեգր, սևամորդ, չորս արաբ, որոնց մեջ է լինում նաև Լյուդմիլան, արաբներից մեկին խնդրած է լինում Միշան Սարոկին, որը նկարում է և այդ նկարները տարածում է Սարոկին Միշան փախուստի դիմելուց հետո։ Շատ երկար են ման գալիս Սարոկին Միշային, այդպես էլ չեն կարողանում գտնել, որովհետև նա Սիբիրներում երկար տարիներ մնալով, և հետագայում նա տեղափոխվում է, այժմ բնակվում է Սանկտ-Պետերբուրգում, Սեստրարեցկ այդ գծի վրա գտնվող գյուղերից մեկում, և կուրացել է երկու աչքերից, որը Ջոկեր Անդոյի հետ ունենալով կապ նույնիսկ այդ ժամանակ, նրան է հայտնել և ուղարկել այս նկարը, որպեսի մենք համեմատենք իրոք Դավիթը նման է Լևոնին, թե նա նման է այս անձնավորությանը։ Եվ Սարոկին Միշան գիտի այդ մասին, որ ով է այս երիտասարդը, բայց նա նաև լինելով իր այրյունը, նա նրան, ինչպես ասում են, արժանին է գնահատում և չի ցանկանում ընդհանրապես ոչ մի կապ ունենալ, առանց այն էլ փախուստի էր դիմել, և այժմ էլ իր կյանքի վերջին տարիները ցանկանում է հանգիստ ապրել։ Ինչի համար այս մասին խոսեցի, այս նյութը ունեի դեռ մի քանի ամիս առաջ, երբ որ Լևոնը Հայաստանը պետք է տանք, սա պետք է տանք, տղայեք մեկ տվեք, այժմ էլ Նիկոլի տեղը ով լիներ, իսկ ու տեղը ով լիներ, որից հետո հրեաները, երբ որ պատրաստում էին ԿԳԲ-ում, որպեսի Գորբաչովից հետո արդեն Հայաստանի տեր ու տիրական լինել Լևոնը, Լյուդմիլայի փոխարեն հրեաները պատրաստել էին մեկ այլ ջհուդ կնոջ, բայց այս երևույթը, երբ որ Միշա Սարոկինը փախչում է, Լյուդմիլային ստիպում են, Լյուդմիլան նույնիսկ համաձայն էլ չի լինում, և այդպիսով վերցնում է իր վիճակից և ֆոտոններից դրթված, վերցնում է իբր ամուսին այս ոչխարին, որը հնազանդ կատարում է և Լյուդմիլայի, այսինքն Մոսադի հրանգները, միևնույն ժամանակ Նիկոլի հետ թռչում են Ստամբուլ արևելյան մասոնական խմբի թուրքերի հրանգները և միևնույն ժամանակ Մոսկվայի հրանգները, դրա համար իր բերած Սերժիկ Ռոբիկները այդ բոլորը ավիրեցին, ոչնչացրեցին Հայաստանը, և այդ ամենի մասին նաև տեղյակ են այստեղ, դրա համար երբ որ նշում եմ այս մասին, ապա սա հաստատված փաստաթուղթ է, գիտեք ինչ, նաև մեկը գրել էր, որ եթե կան անուն ազգանուններ ուղարկեք, ես իրավունք չունեմ ուղարկելու անուն ազգանուններ, նույնիսկ ինձ իմ մոտիկները հարցել են, ես չեմ պատասխանել, և թող մարդիկ իրենք մտածեն, իրենք որքան սրիկայություն են կատարել
կան այդ ցուցակներում, թե չկան այդ ցուցակներում. Որից հետո նաև խոսենք նաև ձեր սիրելի Նիկոլ և Աննայի մասին. Ինչպես մենք գիտենք և շարժուձևից և բոլոր նմանություններից Աշոտիկը Արզումանյանի լակոտն է և բոլոր տվյալները քիթ, պերան, պերանի ձև, աշկեր և այլն գրզոյ։ Եվ այս պորնիկը հայերի ուղարկած 300 միլիոն դոլարը դրել է տակը և ինչպես ցանկանում է այս շհուտ պորնիկը օգտագործում։ Այստեղ նշեմ նաև, եթե մոռացել եք, ինչի Վազգեն Սարգսյանը Նիկոլին շանտուր էր տվել և մեզել էր Նիկոլի վրա։ Իմանալով այս մասին, որ գրզոն եկել է իր տուն և Աննայի հետ կենակցում է Իսա միջանց խոհանոցում սպասում է երբ պետք է գնա, նա սրան շանտուր էր տվել և ասել էր, որ վերացիր Հայաստանից, այլևս աշկից չեր եղած։ Այն ամենը և այսօր ովքեր են ձեր երկրի ղեկավարները, ձեր երկրի արիստոկրատիան, որի մասին պետք է շատ վաղուց իմանայիք կամ հասկանայիք, որ սրանք բոլորը ոչնչություններ են։ Այժմ խոսենք նաև այն մասին, Արցախյան պատերազմի հենց ժամանակ, դա պատերազմի ժամանակ չեն անում, ամբողջ հայերը ավակեցին 300 միլիոն ԱՄՆ դոլար, որը ինչպես նշեցի Աննա Հակոբյան այդ ժողովրդի տակի։ Այս տղաները, որոնք կանգնել են իրականում Հայաստանը պաշտպանելու, որոնցից այս երիտասարդը Արա Պապյանը ասեց, որ մոտավորապես 6 միլիոնի հարց է, որպիսի արխիվների ցանվի, ուսումնասիրվի և տրվի դատի Թուրքիային և Ադրբեջանին, նույնիսկ համայն աշխարհի հայերը 10,000 դոլար չեն հավաքում, որպեսզի այս տղաները կարողանան նույնպես ժողովրդին հավաքել, ցույց տալ, որ իրենք ուժ են, իրենք նաև ֆինանսավորված են, որպեսզի փրկեն երկիրը։ Արցախը Հայաստանը կարող է փրկել, իսկ եթե Հայաստանը ոչնչացավ, Արցախ չկա։ Դրա համար սիրելի այրինակիցներ, եթե նույնիսկ մի ամերիկացի նշել է, որ 100,000 փողեր հավաքել, տուն գնել ու ուղարկել է այս գումարին, ապա այսօր Հայաստանը ոչնչացման ճանապարհին է, եթե չկանգնեք այս տղաների թիկունքին։ Այս տղաները իմ աչքի լուսը չեն կամ իմ աչքի գրողը չեն, միայն ճշմարտությունը մնում է ճշմարտություն, որ այս մարդը ինք խոսեց այդ մասին, ճիշտ է, այդ մասին նշել են, որ գիտեինք, բայց ինչի չէին Հայաստանում դա օգտագործում, ինչպես նաև հասկացակ, որ բոլորը լրտեսներ են։ Եվ այսօր Հայաստանի անձնագիրը, թե ինչպիսի անձնագիր ունի, դա է կարևորը։ Եվ այս մարդիկ կանգնած են այդ անձնագրի փաստը իրականություն դարձնելու համար։ Նշեմ, դուք բնակվում եք մեկ այլ մարդու հետ ձեր բնակարանում, և նա պատը քանդել է իրեն տրված մեկ սենյականոցից, մտել քու 10 սենյականոց, 6-7 սենյակը վերցել, դու 3 սենյակում ես, նույնիսկ մեկ սենյակում բնակվում ես, և դու դատարան չես դիմում և նեղանում ես Եվրոպայից, նեղանում ես ԱՄՆ-ից, Անգլիայից, որ նրանք ձեզ թեև ու թիկունք չեն կանգնում։ Ինչպես նաև ֆիլմերում անդադ նշում են ինձ, մեզ, որ ինչու չեք թեև ու թիկունք կանգնում։ Թեև ու թիկունք այս մարդիկ եկան կանգնելու, մեր տղաներն էլ մի քանի անգամ եկել են տարբեր ձևով, բացի վատությունը լավություն չէ կարել։ Նույն այս մարդիկ կանգնած են փրկելու Հայաստանը, նրանց կողքը կանգնելու փոխարեն, նորից Սերժիկ Ռոբիկ կանգնում եք նրանց կողքը, որոնց մի մասը նույնպես այդ ցուցակի մեջ է։ Դրա համար
իմ առաջարկությունը նա է, որպեսզի հասկանաք առաջնայինը երկրորդայինից։ Այժմ խոսենք այս ոչխարի նոր հայտնագործության մասին։ Հայաստանի առաջին արբանյակը ուղեծիր դուրս եկավ։ Հայաստանի առաջին արբանյակը ուղեծիր դուրս գալուց հետո կամ առաջ դա քննարկվել է, թե ինչ նպատակներ պետք է ունենա այս արբանյակը։ Ցանկացած արբանյակ ունի իր ծառայության ժամկետը, և այդ ժամկետում ներդրված գումարները նա պետք է հետ բերի, որոշ չափով նաև տա օգուտներ, թե ոչ։ Եվ եթե սա մի արբանյակ է, որը նկարահանելու է Ադրբեջանում և Ադրբեջանի ռազմական շարժերը, ապա նշեմ, օրվա մեջ ցանկացած այդ հեռավորության վրա գտնվող արբանյակ մոտարապես 16.5 անգամ երկրագնդի շուրջը պտտվում է։ Ամեն մի Ադրբեջան Հայաստան այդ տարածքի վրով անցնելը տևելու է մոտարապես 1 րոպե, ոչ ավել։ Եվ օրվա մեջ 17 րոպե տարբեր ժամերի նա ունի հնարավորություն նկարահանելու։ Բայց մենք ունենք 400,000 և ընդհանուրը վերցրած 500,000 հայեր, որոնք ադրբեջաներեն լավ գիտեն, Սումգայիթ, Բաքվից փախածները, նրանք կարող էին ավելի մեծ և կոնկրետ լրտեսություն անել, քան այս արբանյակ։ Ինչպես Նիկոլի հաղորդագրությունը կարդում է նաև մի երիտասարդ, որ մեր գիտնականները արդեն կարող են մերց գյուտեր կատարել այս արբանյակով։ Եթե այս արբանյակը մնագաֆունկցիոնալն է, ապա նա պետք է ունենա նաև հեռադիտակ, որպեսի կարողանա, կամ այլ սարքեր, որպեսի կարողանա նա նաև այլ մոլորակներ կամ թեկուզ մեր գալակտիկան այլ գալակտիկաներ ուսումնասիրի։ Իսկ Հայաստանին Ամերիկան նման կարգի, թե իսպանական այդ ինչ-որ կազմակերպություն այդ կարգի արբանյակ չէր տա, այսինքն Նիկոլը գնել է այս արբանյակը իրեն մեծարելու համար, չհասկանալով հանդերձ, որ նույնը նա գնեց ռուսական երկու ինքնաթիռ, որոնք միայն կարող են թռչել, նրանք չեն կարող կատարել հարձակում կամ պաշտպանություն, քանի որ ռակետներ չունեն։ Նույնը այս սարքը թրջելով ինչ օգուտ է տալու Հայաստանին, եթե Հայաստանում այսօր կան այլ նպատակներ։ Այսինքն ստացած գումարները կամ ընդհանրապես Հայաստանի գումարները ծախսում է այնպիսի ձևով, ինչպես նաև դոդը կառուցում է Հիսուսի արձանը, որպեսի ոչ մի լավ բան չլինի, միայն վատի կողմը ինչքան հնարավոր է արագ Հայաստանը վերացնել։ Ահա այն, ինչ որ կատարում է Նիկոլը, և այսօր նաև նշեմ Սամվել Բաբայանին։ Սամվել Բաբայանը արդեն յուղ է վառում, շատ շուտվանից յուղ է վառում, մի քանի անգամ նշվել է, որ թարգի այդ յուղ վառել։ Իբր այս հարիֆը մեղավոր չէ, մեղավոր են այն երեքը, այս հարիֆը դեռ 90-ական թվականներին նրա կինը սրա աշակերտուհին է, իսկ Նիկոլը սրա և Վանոյի աշակերտն է, որոնք երկուսին էլ պատրաստել էին նրա համար, որպեսզի և պոռնկության վերին աստիճանի ընտանիքներ լինեն, և միևնույն ժամանակ կարողանան նույն ձևով նաև վերացնել Հայաստան։ Եվ Սամվել Բաբայանը սրան արդարացնելու այլևս իմաստ չկա, ավելի լավ է, եթե ինչ որ իր մոտ մնացել է լավ բաներ, թող այդ լավ բաները օգտագործի իշխա Հայաստանի, ոչ թե փրկի սրա հետևը, եթե աննայի հետ նույնիսկ մի երկու անգամ բզիկ է արել։ Այսքանը, և սիրելի հայեր, մեկ օգտագործի ժողովուրդ բառը, ժողովուրդը դա ամբողջն է, ինչպես նշում եմ, եթե ժողովուրդը և մարդը փոխարինենք ռուսերենով արտահայտվելու, ապա
Ռուսերենում այսպեսի մի լավ արտահայտություն կա. Ամենալավը դա մարդու համար է, որ «Всё хорошее для человека, не для людей»։ Այսինքն մարդու համար է, ոչ ժողովուրդ։ Դրա համար ժողովուրդ բառը անեք, և հայը ոչ թե ժողովուրդ է, հայերը անհատ մարդիկ են, որոնք միասին ազգ են, հայ ազգ են, և նման տականքներին պետք է վերացնել։ Նաև այժմ ինձ տվեցին նաև մեկ լուր, մյուս մոնիտորով նայում եմ, չեմ ցանկանում այլևս մտցնել այստեղ, ավելի լավ կլինի հիմա ասեմ։ Նախիջևանը լինելու է համաշխարհային տուրիստական բարձր զարգացած կենտրոն և պետք է լինի Հայաստանի կազմի մեջ։ Եվ նույնիսկ այնտեղ ինչեր պետք է կառուցվեն, դա պատկերացրեք, լինելու է ճարտարապետության, հնադայրյան ճարտարապետության գլուխ գործոցներից մեկը։ Դրա համար այսպիսի խայտառակներին օր առաջ շարքի ցանեք և գլխների տակ փափուկ բարձ մեկ տնի, որ իբր արդեն Ամերիկան նրանց է ոչնչացնելու մեզ օգնի։ Եթե մարդը չի ցանկանում բուժվել, ոչ մի բժիշկ չի կարող ձեզ օգնել։ Նաև սա հասկացեք, և դժվար չէ, մեկ շաբաթ, մի քանի օր բոլորը ձեզ առանց այն էլ գործ չունեք, թողնեք ձեզ դիվանները և միանաք հայկական իրական ուժերին։ Իսկ եթե մտածում եք ըստ ձեր տրված հարցերի, որ ես սրանց կողմնակիցն եմ, ես սրանց կողմնակիցը չեմ և սրանց ձեզ չեմ ոգևորում միանալ սրանց, բայց այս խմբի տվյալները հատկապես այս անձնավորության խոսում է այն մասին, որ եկեք իրավական ճանապարհով մենք մեր փաստաթուղթը, անձնագիրը, թե որքանն է մերը, մենք դա ապացուցենք, հետո աշխարհին ասենք, որ սա մերն է, իրենք են օկուպացել, ոչ մենք, որը նույնպես կարող է բերել, եթե 10 միլիոն հայերը համախմբված լինեն և մի քանի տարվա ընթացքում է տեղի ունենալու այդ ամենը, երրորդ համաշխարհայինը և անգլոսաքսերի նոր աշխարհի կառուցվածքները գծելը, ապա համախմբված և միասին եկեք, եթե ոչ այս մարդիկ, ապա առաջարկեք այլ մարդիկ, առաջարկեք այն ծրագիրը, որը իրականում խելքին մոտ կլինի և կունենա միակ պատասխանը։ Այսքան։